Զմերը մտնում է քաղաք մարդկային սրտերի միջով։ Մարդկային սրտերի միջից զմերը մտնում է քաղաք։ Եվ որքան սրտեր աճնած, այնքան սրտերը դաժան, այնքան բարերն ամպարզ, այնքան արեգակը թեք, եւ հոգիները միայնակ ու առավել քան իրական։ Եվ ավակ հանգրվանն հեռու, եւ մեղքը հսկա լեռնապար, եւ վշտի դաշտերը բերի, եւ կրքի վաշտերն անհագուրտ, եւ ամեն անակնկալ վարդ ասես գերեզմանոցում աճի։ Եվ երգի ձայներ չկան, բայց ինչ որ շշուկներ են սվսվում, հատելով դատարկ փողոցները, մարդկային սրտերը, գործերը, քաղաքը ինչպես քամին, որից այդ քամուց սարսռում են բարերը, մեղքերը, վարդերը հար անակնկալ հայտնված։ Մարգարե գուշակի նման ակնկալելի հայտնությամբ կամ որպես հերթական նշան զմերը մտնում է քաղաք։